Ճանապարհը նորոգելու նշանները կամաց հավաքում են, որ դուրս բերեն։ Շինարարական աշխատանքը Կորեայի ձորում մոտենում է ավարտին։ Դեռ հեռվից սևին տվող երկշերտ ասֆալտը տեսնելով՝ որոշ մեքենաներ շրջանցիկ այս երթուղով քաղաքի խցանումներից խուսափելու հույսով փակ գոտուց խցկվում են, բայց կամրջին հասնելով ստիպված հետ դառնում։ Քիչ մնաց դիմանալու, տեղեկացնում է Աշխեկը։ Ասֆալտի շերտից երկուսն էլ վերջացրել ենք, B2-ը շարել ենք, ջրահեռացումները ճանապարհի, մնացել է կողմնակների առուների բետոնե սալիկները շարենք ու վերջացնենք ճանապարհը։ Առուները ճանապարհի ներքևից և վերևից միաժամանակ երեկվանից են սկսել տեղադրել։ Փռած նոր ասֆալտի համար սրտացավ, ծանր տեխնիկան շինարարները հատուկ խնամքով են օգտագործում։ Իզուր էիք ամռան շոգից դժգոհում, հիմա էլ ցուրտ է։ Մեր դիտարկմանը վարպետները կատակում են։ Շատ ավելի ցուրտ տեղից են ամեն առավոտ այստեղ գործի գալիս։ Ասում փառք, ճանապարհն էլ շատ լավ է, 20 րոպեվա ընթացքում գնում գալիս ենք։ Ապարանից հասնում եք այստեղ։ Այո։ Հրայրը, նույն ինքը Սիմոնն է խմբի ավագը, թվարկում է Լեննականի ճանապարհն է ժամանակին կառուցել, մինչև այս փուլը խոպանում շինարարություն արել։ Ոսկու գործանի, ռեմոնտի գործ էինք։ Որտե՞ղ։ Խաբարովսկ։ Պատմել հիշելով աշխատանքն առաջ են տանում։ Ճանապարհի լայնացումից մինչև կահավորում ամեն ինչ ձեռքներից գալիս է, պնդում են։ Շտրուպայա, առույա, ջրահեռացումա, վագերա, այսինքն կարա այդ լուկերա, մուկերա, ջրի վրի այդտեղ, սա բարձրացնում ենք, իջացնում ենք, հասցնում ենք ասֆալտի մակարդակին, ասֆալտ։ Ի դեպ, ասֆալտի մակարդակին է հասցվել տարածքով անցնող խմելու մայր ջրագծի նախկինում ճանապարհի մեջտեղում ցցված դիտահորը։ Լուծվել է նաև խանգարող գազատարի ու էլեկտրասյուների տեղափոխման հարցը։ Մնացել է 3600 հատ քարը փոսի մեջ դնեն, կարերը ցեմենտ բետոնով ամրացնեն, անձրևաջրերի առուն էլ պատրաստ կլինի։ Ճանապարհի ջները լրիվ տեղափոխված է առուով, որ ճանապարհին չխանգարի, չքանդի ճանապարհի հիմքը։ Քարերով առվի պահանջը Կապալառու ընկերությունը ստացել է պատվիրատու ճանապարհային դեպարտամենտից։ Խոստովանում են, առաջին անգամ են նման տեխնոլոգիայով ջրահեռացում ապահովում։ Վարորդներին զեկուցում են նաև՝ սարը քերելու հաշվին ասֆալտը լայնացրել են հիմնական մասում 7, շրջադարձերի վրա մինչև 12 մետր։ Փորձել են նվազեցնել սեզոնին ճանապարհի սառչելու ռիսկը։ Թեքությունը տվել ենք դեպի Ջուրը չմնա վրա։ Ջուր չմնա, այո, բոլորը արած է դա։ Մեքենայատերերից զգոնություն ճանապարհաշինարարն ակնկալում է ձորի բերանով ներքև իջնելիս։ Գիտենք, ասում են, մերոնք հարթ ասֆալտը տեսնում, սովորույթի համաձայն ոտքը գազին են դնում, իսկ այստեղ վտանգավոր շրջադարձ է։ Դրա համար էլ մինչև ճամփեզրյա արգելապատնեշը չխփեն, երթևեկությունը չի թույլատրվի։ Աշխեկի գրաֆիկում գծանշումով հանդերձ հաշված օրերի գործ է մնացել։ 10-ից 15 օր երևի տենց մոտավորապես։ Ու պատրաստ կլինի Հա, արդեն պատրաստ կլինի շահագործման։ Այդ ժամկետը, վստահեցնում են, չի ձգձգվի, անգամ եթե պարզվի սողանքային սարալանջի վրա, որտեղ գեոդեզիստ Վահեն ստորագրություն է թողել, պետք է ցանց անցկացնել։ Դեպարտամենտը ճանապարհը հենց ընդունի, արգելքի վերջին նշանն ասֆալտից կվերցնեն։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։